Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Տիկին Վարդանյան, ձեր բերած օրինագծին էի ուզում անդրադառնալ, ընդդիմությունից որոշ պատգամավորներ կարծես մտահոգություններ ունեին, որ բացի այդ իրավական որոշակիություններ, այլ քաղաքական, հա, կարծես մտավախություններ, որ դուք այս օրինագծով, օրինակ, որ զույգ բառնեք, հա, օգտագործում ամուսինների փոխարեն օրինակ, դա դուք տեղ եք թողնում, որ հետագայում օրինակ միասեր ամուսնությունների ճանապարհ բացեք կամ խոսակցություն բացեք եւ այլն եւ այնպես այդպիսի մտավախություններ դուք կարող եք փարատել այդ մտավախությունները, որովհետեւ այդ զույգը ասում են ինչի հասկացվում, ինչի մասին է խոսքը։ Զույգ կարող է երկու նոր միջոց, որքանով կփարատեմ, որովհետեւ ապա տեղեկատվությունը շատ մեծ է արդյունքում այս նախագծի շուրջ, բայց եւս մեկ անգամ ասեմ, որ նախագիծը վերաբերում է ընտանեկան բռնությանը, ընտանեկան բռնությունը դա բռնության ինքը առանձին տեսակ է, որը որ քաղաքակիրթ երկրներում սովորաբար որպես առանձին օրենսդրություն ներկայացվում է եւ զուգընկեր սահմանումը ներմուծվել է այս նախագիծ իրականում եւ ՀԿ-ների հետ աշխատանքի արդյունքում եւ նաեւ օրինապահ մարմինների հետ քննարկման արդյունքում, որովհետեւ կարիք է առաջացել, դաշտը ցույց է տալիս, որ մարդիկ, ովքեր իրավական ակտ չունեն իրենց հարաբերությունների վերաբերյալ, այսինքն իրենց ենթադրենք ամուսնության վկայական չունեն մարդիկ եւ իրենց հարաբերությունները կարգավորված են ավելի առանց որևէ իրավական ձևակերպման, իրենք դուրս են մնում այս բռնության պաշտպանության դաշտից եւ հետեւաբար դրա համար է կարիքը առաջացել։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել, որ նախագիծը ընտանեկան բռնության կանխարգելմանն է վերաբերում եւ որևէ կերպ որևէ բանի տեղի համար կամ նպաստելու համար չի արված, նպատակ ունի կանխարգելել ընտանեկան բռնությունը, որը հատուկ է ինչպես ամուսնական զույգերին, որոնց ամուսնությունը գրանցված է պետական մարմիններում, այնպես էլ այն զույգերին, որոնց հարաբերությունները որևէ գրանցում չունեն։